Հիմա շատ մարդիկ կան, ովքեր երբ որ ասում ես կապիտուլացված, իրանց բան չէ էս։ Իրանց համար դա սովորական բան է, բայց երբ որ ասում ես կաշառակեր, հա ասում ես կաշառակեր, ինչու՞, որովհետև սա էլ կարելի բացատրել, որովհետև հայրենիքը որոշ մարդկանց համար հողն է, իսկ որոշ կիսամարդիկ էլ կան, հայրենիքը դա ինչ-որ սոցիալական հարաբերություններ են, իմիջորես դա էլ է կարևոր, բայց կարևորը այլ արժեքներն են։ Հիմա այս մարդը գալու օրվանից սկսած հոգևոր արժեքներին խփեց, հայրենիքին խփեց, հոգևոր հայրենիքին խփեց, հողին խփեց, եւ հիմա երբ որ ասում ես սոցիալական հարաբերությունները, նա չի կարողացել ճիշտ կառավարել, կարգավորել, դա իր հետևորդների վրա ազդում է, ժողովուրդ կարող է մենք պիտի մի հատ ուրիշ տեղից սկսենք, կարող է իմիջիայլոս դիմում եմ նաեւ ընդդիմությանը, որովհետեւ իրենք այսպես տրցակներով տեղեկանքներ ունեն, թե Փաշինյանի որ մարսպետը, որ նախարարը ժամանակին ինչ կոռուպցիայի մեջ եղել։ Միգուցե պետք է, ես հասկանում եմ, որ Շուշին է տվել, Հադրութ է տվել, դա իրենք ասում են, դե Շուշին տվեց, Հադրութ է տվեց, սա պիտի ազդի։ Հա, սա կարող է ազդել, հանեք է տեղեկանքները, միգուցե դա ազդի։ Օրինակ, հիմա օգտվելով այս առիթից, մի հատ աներզակ ունի։ Հիմա ես հարց եմ տալիս այդ աներզակին։ Արցախը մեզանից 100 հազարավոր կիլոմետրեր հեռու է, շատ կոնկրետ հարց եմ տալիս։ Աներզակ հրաչ, Գյումրի Ռուստավելի փողոցի վրա քանի հատ տուն է սառը։ Հիմա ես հարց եմ, ուրիշի անունով քանի հատ տուն է սառը։ Հիմա ես քեզ հարցնում եմ, քեզ եմ հարցնում, քո քրոջն եմ հարցնում, փեսուտ եմ հարցնում, այդ որ աշխատավարձով ես առ այդ տները։ Դու բանում, այսինքն Արցախը դնում ենք կողքի, խոսում ենք սոցիալական թեմաներից, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ նայում են մեզ, հասկանան, որ այս մարդիկ ոչ միայն կապիտուլյացիա ստորագրած մարդիկ են, այլ այս մարդիկ նաև իրենց խափել են, որովհետև իրենք խափում են նաև փողային հարաբերություններում։ Ո՞նց եղավ Գագիկ Խաչատրյանը ազատության մեջ, այդ ո՞նց եղավ Միրա Պողոսյանը եկավ ու գնաց, այդ ո՞նց եղավ, այս մարդը ինչքան վերցրեց։ Հիմա ժողովրդին Ալեքսանդրանը անկեղծած մեզ քան միլիոն են ուզես, քան միլիոն տվել են, այդ միլիոնը քանի մարդու դուռ են թակել, բերել, ասել են, այս քոնն է, չէ՞ որ են դեմիրները, դեմիր տհասները նստած։ Հիմա թող բան, մի հատ խումբ կազմեն, դնեն այդ, տեսնեն այդ աներձակը, աներձակը ինչքան աշխատավարձ է ստացել այս ընթացքում պետությունից, աներձակը, եւ քանի հատ տուն է առել Գյումրիում, բանում այդ Երևանում, լսեք, այնպես չի որ ես, այնպես չի որ ես նստած հաշվում եմ ձեր տնը, այդ տնը դուք չեք վայելել, այնպես էլ չի որ ես նստած նայում եմ, թե ով քանի հատ տուն է, այդպիսի բան իրանք են արել, բայց ինձ ցավ է պատճառում, որ այս մարդիկ էշի տեղ են դնում մի ողջ ազգի, ինձ ցավ, իմ ցավը դա է, թե չի առեք 10 հատ առեք, 100 հատ առեք, բայց ձեր քրտինքով առեք։ Հիմա դուք 3 տարի Հայաստանի Հանրապետությունում կաշառակերությամբ եք զբաղվում եւ կաշառակերությունը կոչկելով եք զբաղվում եւ կարգում եք ժողովրդին, ասում եք, որ մենք բան ենք, մաքուր ենք, մենք արդար ենք, փողի նկատմամբ, շքեղության նկատմամբ մենք ունենք իմունիտետ։ Հիմա այդ իմունիտետն էլ է պետք կոտրել, ինչի, որպեսզի վերջերս մի անգամ էլ ասացի, մարդը ինչ տեսնում է, իր խոսակցությունից զգում եմ, որ ինքը սրան է ընտրել, ասում դու ում ես ընտրել վերջին ընտրություններում քաղաքապետի, ասում է կապիտուլյանտին եմ ընտրել, հասկանում եք, սա կինո է, մարդը գիտակցելով հանդերջ իմիջիայլոս ինքը ինչ է ասում, ասում է կապիտուլյանտն եք դուք, դավաճանն եք դուք, որովհետև ժողովուրդը գնացել է իր քվեով, իր դատավճիռը կայացրել է։ Ուրեմն ես սրան ասեմ, որ այն մարդիկ, ովքեր գնացը քեզ են ընտրել, իրանք ընտրել են կապիտուլյանտին, իրանք գիտակցելով հանդերս գնացը քեզ ձայն են տվել, գիտակցելով հանդերս, որ դու կապիտուլյանտ ես, այնպես չի, որ քեզ ընտրել են, որովհետև դու տրիումֆատոր ես, քեզ են ընտրել, որովհետև դու կապիտուլյանտ ես։ Հիմա պետք է որպեսզի այդ տեղեկանքներն հանրայնացնեն, ես վստահ եմ, եւ Միքայել Համբարձումյանը եւ Վանեցյան Արթուրը ունեն բազմաթիվ փաստեր, որոնք վկայում են սրանց, թե պետ մեր խոսածածներ սա ծերիս ծեր փաստ է, որոնք վկայում են սրանց կաշառակեր գործունեության եւ զանգվածաբար կաշառակերության գործերը կոչելու վերաբերյալ։ Հիմա եթե դա եւս հանրայնացվում է, ցույց են տալիս մարդկանց, որպեսզի իրենք հասկանան, որ իրենք խապնվել են, իրենք խապվել են, եւ եթե նաեւ
Ուշադրություն ենք դարձնում, սևեռվում ենք նրա վրա, որ այս մարդիկ իրավունք չունեն նախկիններից խոսելու, սրա մասին հազար անգամ խոսել ենք, եւ դուք եք խոսել, եւ ես եմ խոսել ձեր տաղավարից նաեւ այլ տաղավարներում, նախկինների մասին խոսելու իրավունք չունեն, որովհետեւ իրենք եղել են նախկինների դուրս շպրտված անձնավորություններ, օրինակ Պապիկյան Սուրիկը, հազար անգամ ասել եմ, դիմում էր գրում այդ նախկին թալանչի մարտակերտ, ինչ են ասում, հանրապետական կուսակցությունը անհամագրվելու վրա համար։ Այո, հիմա եթե այդ փաստաթղթերը, իսկ Պապիկյան Սուլիկը հանրապետական կուսակցությունը, ԿՊ-ի նախագահն է, եթե դրա մասին հաճախակի է խոսվում, այսինքն այս ԿՊ-ական իմ քայլական իշխանությունը ամբողջապես 90%-ով կազմված են կոռուպցիոն կաշառակերներից եւ նախկինների դուրս շպրտված տասովչիկներից։ Ես դեմ չեմ նախկին ներկա ճիշտ սխալ զատելու, բայց այդ զատողը չի կարող լինել Փաշինյանի նման սամադուր պատդոնը, չի կարողնա լինել։ Եվ այստեղ ընդդիմությունը պետք է որ խոսի, այստեղ պետք են վերլուծություններ տեղի ունենան եւ հրապարակվեն։ Պետք է որ նաեւ եկեղեցին ներկա պիտի լինի, եկեղեցին պիտի ներկա լինի, եկեղեցին այսօր կարելի ասել բացառապես առանձին Եպիսկոպոսների բանը արել, կրավորական կեցվածք է ձեռբեր, եկեղեցին այս պատմական իրավիճակում պետք է իր խոսքը ասի, ամեն օր պիտի իր խոսքը ասի, եկեղեցին ճիշտ է պետությունը եւ եկեղեցին տարանջատված են, բայց եկեղեցին պետք է բան լինի, իր հոտին վերաբերող խնդիրներն ինքը պետք է վերլուծություններով եւ գնահատականներով հանդես գա։ Այնպես չէ էլի, որ մի տարի առաջ ասացին հրաժարական տուր եւ վերջ, ամեն օր պիտի ասվի, որովհետև Հիսուս Քրիստոսը ասում էր եւ նրան բանի դեղ չէ տնում, Հիսուս Քրիստոսը որ ասում էր, ծեծում էին, թքում էին վրեն, չէ ինչ ասես չարեցին մեր Աստծուն, հիմա ասեք թող ձեր վրա էլ թքեն։ Ճշմարտությունը այն չի, որ ինչ որ եղել է 2000 տարի առաջ, դրա մասին դուք պիտի խոսեք, դուք պիտի խոսեք նրա մասին, ինչ որ տեղի է ունենում հիմա, 2000 տարի առաջվա մասին ամեն մեկս էլ կարող ենք խոսել, հիմա խոսեք թող ձեզ ծեծեն։ Այսինքն, անկեղծություն ընդդիմության կողմից, անկեղծություն, այնպիսի անկեղծություն, որը վնասում է նաև իրենց անձը, այդպիսի անկեղծություն, եկեղեցին համապատասխան հայտարություններ, գնահատականներ եւ այս մարդը կթռնի գրողի ծոցը, ես ձեզ վստահեցնում եմ, այս մարդը Հայաստանի Հանրապետությունում իշխանություն չունի, այս մարդը ունի որոշակի ազդեցություն, ինքը ունի իշխանության իր թիմի ներսում, հիմա պետք է որպեսի սրա իշխանությունը թիմի ներսում ամբողջությամբ բան լինի, Փոշյանը, եւ դրա համար պետք են այսպիսի հրապարակումներ եւ այսպիսի խոսքեր, հիմա ասում են դեկը բռնեն, դեկը տուկանի, ջանդամ չեն տուկանի, ջանդամ չեն բռնի, թող բռնեն, թող տուկանեն, ինչ ուզում է թող անեն, բայց կարևոր է, որ սրա հարցերը լուծի Հայաստանի Հանրապետության քաղաքացին կամ Հայաստանի Հանրապետության այսպես կոչված էլիտան, այլ ոչ թե արտաքին ուժերը, որպեսզի մենք մի հատ էլ մեզ հիմա կմեղադրեն, որ կապիտուլյացիան ստորագրելուց հետո սրան են ընտրել մի 100 տարի դա խարան լինելու, հետո էլ ասեն այսպիսի դավաճան կար եւ դուք չկարողացաք այդ դավաճանի հարցերը լուծել, մենք լուծեցինք եւ ընկնենք մի հատ էլ նոր բանի տակ, ազդեցության եւ ինչ են ասում, մունաթի տակ, առավելևս թուրքերի մունաթի տակ, հերուչի այն օրը, եթե այսպես շարունակվեց, բնականաբար թուրքերն են սրա հարցերը լուծելու, օգտագործելու են շպրտել ենք ու ոնց որ միշտ, հետո էլ դուրս են գալու ծաղրեն մեզ, բայց ինչ են անելու, թուրքական գործակալին, թուրքական արերևույթ գործակալը նշտում է ազգային ժողովում, եթե Միլի մեջլիսում նստեր մեկը, ով հայկական գործակալ է, մենք չենք ծառայելու Արգուշ նախարար, հետո մենք չենք ծառայելու, դուք պատկերացնում եք, հազար անգամ ասվել է, պատկերացնում եք Պարսկաստանի պարլամենտում նախագահի նիստերը մի մարդ, ով իսրայելական Մոսադի հետ համագործակցության փորձ ունի, կամ Կասկածներ կա, որ համագործակցել է, ինչպես կարող է այդպիսի բան տեղի ունենալ Հայաստանի Հանրապետությունում, արի ու տես, որ մերը պարադոքսալ է, անոմալիա է Հայաստանի Հանրապետությունում, տեղի ունենում, եւ կարծես թե այդպես է պիտի լիներ, ապշելու է, երբ որ հրապարակվեց սրա այդ Արարատի ԱԱՑ-ը գործակալ լինելու մասին,
Եղբայր, ես չեմ ասում ահացը գործակալ լինելը հանցագործությունը չգիտեմ ինչ է, բայց ես ասում եմ հետևյալը. Ազգային անվտանգության ծառայության գործակալ լինել եւ զբաղվել ընդդիմադիր քաղաքական գործունեությամբ, այսինքն լինել ահացը գործակալ եւ ավտոբուսից քո գործակալական գլուխը հանել եւ ասել Սերժ Սարգսյանին կոչել նարկոման, այսինքն գործակալ, բայց քո պատրոլին այսպես կոչված ասել նարկոման, հա 90% նարկոման, հա շատ լավ. Այսինքն դու համ գործակալ ես, համ երկրի ղեկավարին, ասում ես նարկոման։ Բայց արի անալիզ կար, մյա թող տային մազի մազ։ Չէ, ես ուրիշ բան եմ ասում։ Շատ կարևոր հարցոնից հետաքրքիր է, այնտեղ ազգային ժողովի վերևում նստած փոխնախագահներ կա, չէ՞։ Ես իսկապես դա ուզում եմ, որ մի հատ հասկանամ, մեր փոխնախագահները, նախագահ, չգիտեմ, նախագահ, դրանց արյան մեջ մազեր ո՞նց են։ Ինչպես ասում են, հասկանեք, ինչքան քույր կա իրանք։ Ինչպես ասում են, այդ իրանք։ Իմանաս ո՞չ, այդ իրանք գործը չի։ Չէ, ես ուրիշ բան եմ։ Իրանք ուղղակի մթագնում դեբիլան։ Ես սրանք դեբիլ են, դեբիլը երկիրը հանձնում ասում։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ազգային անվտանգության հարցը։ Կալիտիս նազդարով, ինչպես ասում են ռուսները։ Հա, չէ, թող իշխանությունը թողեն։ Հիմա իմ ասածը հետևյալն է։ Դուք եղել եք մի կողմից գործակալ, մյուս կողմից Սերժ Սարգսյանին անվանում նարկոման։ Այսինքն դուք իրականացրել եք մեծագույն հանցագործություն ազգաբնակչությանը խաբելու մասով։ Չի կարող այդպեսի բան լինել։ Անժելա ջան, դուք պատկերացնում եք հերո ձեր լրագրողներից, դուք մի օր իմանաք, որ ձեր լրագրողները ֆինանսավորվում են նաև իշխանական այլ լրատվամիջոցների կողմից, բայց դա առնվազն ձեր համար բան պիտի լինի, մտածելու տեղիք պիտի տա։ Հիմա այս մարդիկ ասում են, որ մենք ընդդիմադիր գործի չենք եւ հետո զբաղվում են գործակալական գործունեությամբ։ Երբ որ հրապարակվեցին այդ թղթերը, շատերն ասում են, յո, Արարատ Միրզոյանից դուք կսպասեք, դա բան է, սուտ է։ Հիմա նայեք, չէ, շատերն էին ասում այդ իշխանությունից, ասում են, դու ինչպես կարող այդպեսի բան լինել։ Հիմա երբ որ Արարատ Միրզոյանը ինքը իր բերանով ընդունում է, որ ինքը շակալ էր, օմեգայի ինչ էր դա անունը, ոչ ինչ որ այլ, եսիմինչ էր, գործակալ է, հիմա ինչ են ուզում ասած լինեն, հիմա ասում են, բայց ամեն մարդը պարտավոր է նաև համագործակցի իր հատուկ ծառայությունը, այ քեզի բան, ու գիտես ինչ են ասում, բա ասում են գործակալ լինելը, գիտեք ինչ, ռոմանտիկ բան է, ժորգե, չէ, ժորգեն բանը, չգիտեմ այնտեղ ինչ հայտնի հետախույզներ են եղել, ովքեր Աբելը, Զորգեն, չգիտեմ, Վարդանյան, ովքեր գործել են իշխանության թիկունքում իրենց պետության համար։ Այն մի հատ բան կա, չէ, ասում են տղա ջան, Գեյը, Էլտոն Ջոնն է, բանը իրանք են գետ, դու սովորական բան ես։ Հիմա սրանցն է, հետախույզները իրանք էին, ովքեր գործում են թշնամու թիկունքում իրանց երկրի համար, իրանց պետության համար, ազգի համար, դա պահանջում էր մեծագույն արիություն, խիզախություն, ինտելեկտ։ Արա դուք սովորական չեմ էլ ուզում ասեմ, որ ինչ է եղել։ Հիմա այս ամեն ինչը պետք է ժողովուրդը ուշ թե շուտ, ավելի լավ է շուտ հասկանա, թե իրեն հետ ինչ է տեղի ունեցել, թե ովքեր են իրեն իշխում, որպեսզի այս խայտառակությունը, ճիշտ է, նախկինում մենք բան ենք արել, քննադատել եմ նախկին իշխանություններին, հիմա էլ եմ քննադատում, երևի ամենասուր քննադատներից մեկն եմ, բայց սրանք պազոր են, հասկանում եք, չի կարելի համեմատել, սրանք պազոր են, սա մեր ազգի, մեր ժողովրդի պատմական պազոր հայրենի ամոթ չէ, ուրիշ խայտառակություն գումարած ամոթ, այդպիսի մի բան է, սա պատմական պազոր է, այս անտերը միջև մենք հնարավորն է շուտ պետք է վեր բան տանք, այս ցավոք այդ գիտակցումը չկա, ասկում եք, ոչ հանրության մեջ, ոչ ընդդիմության մեջ, հիմա կա մի գործիչ, որ կարողա թրքահը պատակ, հա, վիժվածքի ձեռք սեղմի եւ եկուզենտես դուրս գա, ինչ արդեն գիտակցումը չկա։ Ես բանն եմ նայում BBC-ի ադրբեջանական այդ գործակալության, BBC-ի կայքի ադրբեջանական, ադրբեջաներեն թուրքերեն լեզով նրանց հաղորդումները վերջերս բացել էին, ողջ այդ օրվա լրահոսը վերաբերում էր նրան, թե ինչպես են ընդդիմադիր պատգամավորին, ու նկարներն են տարածում, հա, ինչպես են ընդդիմադիր պատգամավորին կամուֆլաժով ոստիկաններ, կամուֆլաժակած ոստիկաններ գալիս ազգային ժողովի բարձր ամբիոնից կամ ցածր ամբիոնից, հա, վերցնում, տանում դուրս, որովհետև ինքը կարծիք է հայտնում, այսպիսի բան երևի այն աֆրիկյան աֆրիկական հետամնաց բարիական է, որը գնդակ հետամնաց պետություններում չի կարող տեղի ունենալ, ժողովուրդ չան, դուք հասկանում եք մենք ինչ ենք արել, մենք ուր ենք հասել արդեն, հա, դա աբսուրդ է, ուղղակի ամեն օր մի հատ նոր աբսուրդ, ամեն օր մի հատ նոր զարմանալու բան էլի,
մինոր բանի վրա զարմանում ենք, ասում ենք, վայ ինքը խապեց, բայց մարդու գործը խապել է։ Հոշակառուներին ինչ ունեք ասելու։ Այդ իրանց բարի բայելումը, որ ընդամենը 9%-ի մոտ է 2000 դրամով բարձրացել, այդ էլ մի հատ դեգեներատ դեբիլ ունեն, ասել, «Ձե 2000 դրամ բարձրանալը թոշակի, դա նշանակում է 50% այդ լսել եք, չէ»։ Հա, լսել եք։ Հա, դե ինչ ասեմ թոշակառուներին, նո թոշակառուների մեջ կան մարդիկ, նո բոլոր թոշակառուներին ցանկանում եմ առողջություն, բայց նշանակում է սովի մարդը, այս մարդը ցանկացումները միած նայեք, ինչա կատարվում, եւ իքե 2000 դրամով բարձրացնում է, եւ իր այն կովի գլխով խոզերին կամ հակառակը դրանց բարձրացնում է 500,000-ով, 700,000-ով, 400,000-ով պարքեվ վճարներ, ասում որովհետեւ որ իրանք կարողանան ավելի ախր գիտեք ինչ, տեսեք ախպեր, ես համաձայն եմ, որ պատգամավորը պիտի ստանա 10 միլիոն դրամ աշխատավոր, կոպիտ ասած, բայց այդ պատգամավորը պիտի պետությանը 11 միլիոն դրամի օգուտ տա, իրա ստացածը իր օգուտ տվածածից պիտի ավելի քիչ լինի։ Հիմա ես մարդիկ բան են արել, երկիրը վարի են տվել, բայց փող են ստանում, ցավը տեղ է։ Մենք ոչ թե մտածում ենք նստածելի, եւ ես եւ դուք մտածում ենք, թե վայ այսքան ստացած, ինգեր օգուտ տվեք պետությանը, պետությունը շենացրեք, 10 միլիոն ստացեք, 15 միլիոնի օգուտ տվեք, 10 միլիոն փող ստացեք, ով է բան ասում ձեզ, բայց դուք պետությունը վարի եք տալիս, տվել, ոչ թե տալիս, տվել ու տալիս են, շարունակում են այդ process-ը, վարի եք տվել, մի ողջ ազգ եք խայտառակել, եւ ոչ միայն փող եք ստանում, այլև պարքիվա վճար եք ստանում, դա է աբսուրդը։ Դուք ընդհանրապես աշխատավարձ պիտի չստանաք, դուք ընդհանրապես պիտի ես Ո՞տեւ այդ նույն թոշակառուն են ժողովրդի ինքն են տալիս, որ դա այդպես լինի։ Եվ թվերով, հա, մի քիչ բացատրենք թոշակառուներին ինչ է նշանակում։ Ընդ որ մեծ արդախությունը, որ 9%-ի մոտ ընդհանրապես 2100 դրամով ապարտրանալու եւ ասում են այսպես բարձրացնելու է, ինչի՞ գիտեմ, ինչ է։ Դա ամոթ է, էլի սա պատմական իրոք խայտառակ բան է։ 2000 դրամ բարձրացնում են թոշակառուների թոշակները, դե միշտ է եղել։ Ուսուցիչների աշխատավարձներն էին մինչև այդ բարձրացել 3000 դրամով, 4-5000 դրամով բժշկուհիների աշխատավարձներն էին բարձրացնում, բայց առաջին անգամ Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում ազգային անվտանգության ծառայությունը որպես հարկ վճարող մտնում է առաջին 100 հարկ վճարող տնտեսվարողների, կարելի ասել, տնտեսվարողների մեջ։ Այսինքն ինչքան տնտեսություն չկա եւ այդ աբսուրդը ինչքան գումար է։ Այսինքն ազգային անվտանգության ծառայությունը ինչքան ծառայության ու իմիջիալոց հիմնականում պետական պահպանության ծառայության աշխատակիցներն են այդ բաները ստանում, աշխատավարձները եւ հավելավճարները ստանում, որ իրաց եկամտային հարկի ձևավորված ֆոնդը ավելի շատ է, ավելի շատ է, քան օրինակ Unibank-ի վճարած հարկը։ Ինչ է դեբիլները չեն հասկանում, չէ՞։ Չէ, դա սրա մասին է։ Այս նշանակումը չգիտեմ ինչ է։ Պատկերացնում եք, սա աննորմալ երևույթ է։